Ես դիմում եմ մեր օրինակիցներին։ Այսօր այստեղ մենակ մեր խմբակցությունն է այս պահին մասնակցում։ Եվ սա առամարանք է ամբողջ հայության, թող մարդիկ գային և տեսակետ արտահայտին, բանավեճ լիներ, որոշին ինչ է կատարվում։ Ես նորից եմ կրկնում, այս օրենքի նախագծով մենք մեր Հայաստանը չենք փրկում, բայց սա մի նշուլ է մեր հետագա գործնեության, ամբողջ աշխարհը նորից եմ կրկնում, քիչ առաջ ելույթ եմ ունեցել, ամբողջ աշխարհը չի կարողանում այսօր ինչ-որ մի հատ ռեցեպտ առաջարկի, մեր ամենագերտերությունները այս վիրուսի կանխարգելման դեմ, ոչ մի բժշկություն այսօր հզոր չի նման բան դեմ առնելու, բայց մենք մեր քայլերով, մեր առաջ գործերով պետք է կարողանանք կամաց-կամաց մեր ժողովրդին զգաստացնենք, պատրաստենք, որպեսզի զգոն լինենք, հետագայում ուրիշ քայլեր չանենք, որ այս կորոնավիրուսը տարածվի ամբողջ Հայաստանի Հանրապետություն։ Վաղը շատ ուշ կլինի։ Սա է ընդհանուր վիճակը, որ անարգալից վերաբերմունք է, ոչ թե այսօր մեր իշխանության հանդեպ, այլ ընդհանուր Հայաստանի Հանրապետության ազգաբնակության հանդեպ։ Շնորհակալություն։